Ակնհայտ է, չէ՞, որովհետև իրավապահ կոչված համակարգը Նիկոլ Փաշինյանի կամակատարն է։ Իրենք խաղի կանոն են փորձում երկրում թելադրել, որի նպատակը իրականում, այո, վախի մթնոլորտ սերմանելն է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական ոհմակը քաղաքագիտական առումով սադոմազոխիստներ են։ Մեր երկրից դուրս սիրում են մազոխիզմը, երկրի ներսում սադիզմը։ Մնացած ամեն ինչը կեղծ է, մնացած ամեն ինչը սատանեություն է։ Քաղաքական հետապնդումից զատ այս ամենում տեսնել որևէ այլ պրոցես նշանակում է լինել Նիկոլի երկրպագու եւ լինել Նիկոլ բառի ամենավատ իմաստով։ Ձեր մատնանշած օրինակները, իմ նախապես բերված օրինակները հենց դրա մասին են վկայում։ Եվ վերջինը, տեխնիկան խենթ արել։ Ինչ հայհոյանք է մնացել լույսերի արանքում, պետք է առգրավեն, թե կամերայի մեջ հայհոյանքների խցանում կա, պետք է մաքրեն, որպես իրեղենապ։ Խենթ արել տեխնիկան, պարզ է, չէ՞, որ տեխնիկան տարել են կանխելու համար անտիֆեյքի գործունեությունը ոչ միայն Նարեկի եւ Վազգենի պրոյեկտի, այլ նաև մնացած բոլոր պրոյեկտների։ Մասկի շոուն ում համար էր։ Մասկի շոուն Նիկոլ Փաշինյանի համար էր։ Նիկոլ Փաշինյանը, ասացի ձեզ, տենց ինչ-որ անհասկանալի ժանրի սիրահար է տեսանյութերի, չգիտեմ, մի օր որ իր կոմպյուտերը առգրավեն, երբ որ պատե պահը գա եւ վերջապես արդարությունը վերականգնի մեր երկրում, հետաքրքիր կլինի տեսնել, թե այնտեղից ինչ պարունակության նյութեր են դուրս գալու։ Մեր ՀՀ քաղաքացիների իրավունքների ոտնահարումը, խայտառակ ժողովրդավարության խայտառակ հետընթացը այլևս միջազգային ատյանների գործը չէ, որովհետև իրենց համար ակնհայտ է, որ դա քաղաքական գործիք էր ընդամենը։ Ժողովրդավարությունը քաղաքական գործիք էր արևմտյան եվրոպական կառույցների համար Հայաստանի կամ որևէ այլ երկրի ներսում լոլոներ կարդալու, որտեղ որ դա իրանց պետք չի, ժողովրդավարությունը, չզարմանաք, որ Նիկոլ Փաշինյանը, ենթադրենք, այս Թազը Սվիտալսկու անունը ինչ էր, Մարագոս, հա, Մարագոսին գնա, խոսքի ասի, որ պարզել է, որ Նարեկ Սամսոնյանը կամ Վազգեն Սաղաթելյանը բան են, Լենինի դամբարանից մի կտոր էին պոկել եւ բանի ռուս հեղափոխության կամ ռուսական կայսրության գաղտնի երկրպագողների սեկտաներից էին, քաղաքական մալականներ էին, ենթադրենք, եւ այլն։ Ակնհայտ է, չէ՞, որ ամեն ինչ, ինչ ինքը անում է երկրի ներսում, դրսում ծախելու է որպես կանխեցի Կրեմլի զագովը, զավեշտը եւ խնդալու։